Մենք ուրախ ենք, որ այսօր տեղի ունեցավ առաջին հանդիպումը միջկառավարական կոմիտեի և ուրախ ենք, որ այդ հանդիպման շրջանակներում մենք ունենք Չեխիայից ժամանած պատվիրակություն, գործարար պատվիրակություն և այսօր մենք անցկացնում ենք այս գործարար համաժողովը։ Հարգելի գործընկերներ, ես նախ եմ առաջարկում եմ ողջունել այսօրվա միջոցառման անցկացնելու գաղափարը, ինչպես առիթ ունեցանք խոսելու այսօր առավոտյան տեղի ունեցած միջկառավարական հանձնաժողովի նիստի ընթացքում։ Դեռևս այս տարվա հունվարին Հայաստանի Հանրապետության նախագահի Պրագա այցելության ընթացքում ստորագրվեց միջկառավարական համաձայնագիր առևտրատնտեսական համագործակցության վերաբերյալ, որը ոչինչ դրեց միջկառավարական հանձնաժողովի ստեղծմանը։ Դեռևս նախապատրաստական փուլում առաջին համատեղ նիստի մենք ՀՀԿ-ն կողմից հետ եկանք համաձայնության, որ պետք է արտադիր ուղեկցվի նաև գործարար պատվիրակության այցելության, որովհետև կարծում ենք, որ միջպետական մակարդակով բավարար պայմանների ստեղծումը դա կարևոր անհրաժեշտ, մա դեռևս բավարար պայման չէ ունենալ հայերական աշխուժացում տնտեսական և առևտրային հարաբերություններում, և ևս մի կարևոր հարթակ դեռևս պետք է ակտիվացնել, որն է գործարարների հանդիպումը և ուղիղ կապերի ակտիվացումը։ Այսօր ես ուրախ եմ տեսնելու, որ նմանատիպ պատվիրակության Հայաստանը ժամանում Չեխ գործարարների խումբը և այսօրվա քննարկման միջոցով, ինչպես նաև ձեր այցելության շրջանակներում տեղի ունեցած հանդիպումների միջոցով, ես հուսով եմ, որ կարող հնարավորություն կլինի հասնել ընդհանուր հետաքրքրող բիզնես ծրագրերի և ձեռքբերել պայմանավորվածություն։ Մի քանի բառով ուզում եմ նշել, որ Հայաստան-Չեխիա միջպետական հարաբերությունների տեսանկյունից մենք ունենք բավական թվով միջազգային պայմաններ ստորագրված։ Մենք այսօր արձանագրեցինք, որ մոտ ապագայում կստորագրվի նաև կավարտենք բանակցությունները և կստորագրենք նաև փոխադարձ ներդրումների խթանման և պաշտպանության մասին համաձայնագիրը։ Հայաստան-Եվրոմիություն հարաբերությունների տեսանկյունից պետք է նշեմ, որ մենք ունենք բավական լիբերալ, բավական խթանող հանուր առման հանաբերություններ և կարգավորումների պատկեր։ Նշեմ, որ Հայաստանի արտաքին առևտրի կարգավորումները բավական լիբերալ են, վստահ եմ այսօր հնարավորություն կունենաք ներկայացման ժամանակ ընդհանուր առմամբ տեղեկանալ Հայաստանի տնտեսական կարգավորման ընդհանուր պատկերի մասին, ինչպես նաև ծանոթանալ, թե ինչ պայմաններ կարող է առաջարկել Հայաստանը օտարերկրյա բիզնեսմենների համար։ Ուզում եմ հատուկ նշել նաև, որ մենք Եվրոմիության հետ ունենք հատուկ առևտրային ռեժիմ, ես այսօր հնարավորություն ունեցա այս մասին խոսելու նաև միջկառավարական հանձնաժողովի ընթացքում, որը որ հնարավորություն է տալիս հայկական ծագում ունեցող ավելի քան 6000 անուն ապրանք զրոյական մակսատուրքերով Եվրոմիության անդամ երկրներ ներմուծելու համար։ Սա բացառիկ հնարավորություն է, ամբողջ աշխարհում նմանատիպ ռեժիմից օգտվում է ընդամենը 10 երկիր, և կարծում ենք, որ սա շատ էական ազդեցություն կարող է ունենալ հայկական ծագում ունեցող ապրանքների Եվրոմիություն արտահանման տեսանկյունից։ Կան բազմաթիվ գործընթացներ, որոնք որ նպաստում են ամենատարբեր ոլորտներում մեր կարգավորումները այլ ավելի համահունչ դարձնելու եվրոպական կարգավորումներին, ինչը նույնպես նաև մեկ այլ հնարավորություն, ազդակ և ցուցանիշ է, որպեսզի գործարարները փոխադարձաբար գտնվեն ավելի հարմար պայմաններում։ Ամենատարբեր ոլորտներում կա հնարավորություն փոխադարձ համագործակցությունը զարգացնելու, ես կարծում եմ, որ Չեխիան այս առումով առավել հետաքրքրություն պիտի ներկայացնի հայ գործարարների համար, քանի որ լինելով Եվրոմիության անդամ երկիր, լինելով նաև Եվրոմիության արևելյան տարածաշրջանի երկիր, ունենալով բավական
հայկական զրավիչ հանգամանքներ, շատ հարցերում նույնիսկ լեզվի բարիերը չկա և կարողան նշտությամբ մեր գործարները շպտել, տելական նախադրյալներ կան նախկինում եղել է բավական ակտիվ շպումներ, և այս առումով Չեխիան կարող բավական հեշտ և մատչելի և նաև արդյունավետ ճանապարհ լինել հայկական գործարանի համար դեպի Եվրոմիություն մտնելու, ինչպես նաև Հայաստանը կարող է ինչ-որ առումով լավ պլատֆորմ հանդիսանալ չեխական բիզնեսմենների համար տարածաշրջան, մասնավորապես ԱՊՀ երկրներ, ինչու՞ չէ նաև իրանական շուկա մտնելու համար։ Հետևաբար ես նորից ուզում եմ գոհունակությունս հայտնել այս նախաձեռնության համար, շնորհակալություն հայտնել իմ գործընկերոջը, պարոն Վարդլին, որ այցի շրջանակներում որոշում կայացվեց ներառել նաև գործարանների խումբ, և ուզում եմ նաև բոլորիդ հաջողություն մաղթեմ, որ քննարկումների ընթացքում հնարավոր լինի գալ որոշակի կոնկրետ արդյունքներ։ Thank you very much. Good afternoon. Again, I would like to thanks to the warm hospitality we received, both the official delegation and the business delegation accompanying us. I don't have really much to add. We found surprisingly a lot of things which we are in phase with my colleague William, and we want to express that the approach of mutual cooperation is pretty much the same. We identified many sectors where we think that there is potential on both sides and needs for another side. We also identified new sectors we didn't know actually. We discussed quite a lot about general aviation and trying to find more if this is a prospectable thing that we can find a good cooperation. We discussed energy, we discussed infrastructure, and one thing is that preparing the legal framework and conditions, that's what we are trying to do. There is another thing, and that is the practical and pragmatism of business people, how to approach and use those conditions and give us also feedback if you want something else and some other ways how to approach things. We have to on our governments find out if it's possible and help you with those prospects. We also agreed on that so far the turnover of our business, mutual business, is so low that sometimes one business case can dramatically change the statistics, and we want to change that. We want that the amount of turnover will be so that such a one or two cases wouldn't dramatically change. And we can have a stable and growing cooperation on both investment and mutual trade. We are glad that Armenia is a part of Eastern Partnership, which made also the room for multilateral cooperation. On the institutions level, the Chamber of Commerce for CIS countries and Armenian Development Agency cooperating together. Also, the national chambers of commerce, those are institutions that are ready to help individuals and individual business members. I also would like to add that our business delegation is accompanied with the Czech Export Bank and EGAP Export Insurance Company, so as we can discuss the projects together with financing and insurance. Again, I wish all of you success in your cooperation, in your talks, and we hope that we will find such a project that will be materialized in the future, and we can build on them reference for future. Thank you very much. С вашим разрешением я на русском, на английском не так разбираюсь, почти ничего. Я сказал в течение первой части. При пленарной части заседания, первого заседания Чешско-Армянской и Армянско-Чешской межправительственной комиссии по сотрудничеству, что считаю это важнейшим шагом истории наших взаимных экономических отношений. Это подтверждение того, что правительства наших стран готовы помогать
развитию экономического сотрудничества. Экономическое сотрудничество реализует не правительство, не ведомство, а реализует предприятие, предприниматель, живые люди, которые должны доверять друг другу, смотреть себе в глаза, так как мы делаем с вашим господином послом в Чехии, говорить друг другу и не всегда положительные информации, опираться друг на друга. Таких друзей мы находим в Армении, поэтому сюда приезжаем. Наша палата работает с нашими партнерами, армянским агентством развития уже с 2008 года. С тех пор мы посещали Ереван и Армению, по-моему, раз в 5-6. Приезжали в одиночку, приезжали с министрами, организовали мероприятие во время визита, официального визита армянского президента в Праге. И это только из-за того, что мы чувствуем у чешских предпринимателей интерес приходить сюда, находить здесь партнеров. Я вам откровенно скажу, десятки фирм, которые сюда приезжали, нашли себе партнера. Десятки фирм, которые сюда приезжали, не нашли себе партнера. Но это нормально. Я думаю, что нам необходимо стараться, и мы уже подтвердили этот интерес. И когда у нас есть и будет поддержка со стороны ведомств, правительств, будет намного легче. И сможем опираться и решать некоторые сложные вопросы, которые необходимо решать сверху. Тогда я благодарю представителей обеих правительств за то, что заседание, первое заседание межправкомиссии прошло успешно, что был подписан протокол о сотрудничестве с результатами конкретными и с намерениями конкретными. И за нами будет реализовывать, стараться развивать наши дела. Я не буду больше задерживать, потому что у наших гостей много официальной работы. Во второй части нашей встречи я коротко представлю наших предпринимателей. Сейчас только вам всем желаю счастья, здоровья, успехов.